Կանայք և պարոնայք, երեկոյի հաղորդավարներ Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան։ Ողջույն բոլորին, կասկածելի երեկոն է կրկին եթերում, ես ներկայացնեմ իմ հյուրերին և անցնենք առաջ։ Դերասանուհի Անահիտ Կիրակոսյան։ Հանրային հեռուստաընկերության սպորտի բաժնի ղեկավար Կարեն Գիլոյան։ Իսկ ես ներկայացնեմ իմ հյուրերին։ Swag Dance պարային ստուդիայի ղեկավար Հովհաննես Սարգսյան։ Եվ երգիչ Էրիկ Կարապետյան։ Ծանոթացնեմ առաջի փուլի կանոններին։ Ծանոթացնեմ։ Ծանոթացրու։ Այո, իհարկե։ Մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որ իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որ նրանց հետ կապ չունի եւ նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից նրանք այն պետք է ներկայացնեն իբրև իրականություն։ Ճիշտ պատասխանը 1 միավոր է։ Սկսում ենք Գարիկի թիմի առաջին մասնակցից։ Կարեն, դուք եք։ Ամիսը 1 անգամ ես եւ իմ կինը իրար հետ չենք շփվում։ Լուրջ, այսօր շփվել եք։ Չես իմանում այսօր այդ օրն։ Այսօր իհարկե, այսօր տնից եմ գալիս, բա ոչ։ Իսկ ինչ-որ կոնկրետ օր կա, տենց նշած ամսի, էս ինչը։ Սա վիճակագրական ամիսը 1 անգամ է։ Այն որ ես գնում եմ արտասահման, տանը չեմ լինում։ Այդտեղ չեք շփվում։ Մեկնաբանությունների, չէ՞, աշխարհի առաջնություն, Եվրոպայի առաջնություն, օլիմպիական խաղեր, բա ո՞նց շփվենք։ Էդի ուժ է։ Վերջ։ Այսքան է։ Ես տես կնոջս հետ ամիսներով չեմ շփվում։ Բայց քեզ ով բան ասեց, ես շփվում մի շփվի։ Չէ, բայց դու ձեր երկուսով տունն եք լինում չեք շփվում, թե բացակայությունը իշտում է նորմալ է որ չեք շփվում։ Չէ, բայց կարելի է Կարենին հարցնել ամուսնացած, հա Կարենին։ Այո, Էրիկ ջան, շատ վաղուց։ Այս տարի 25-ամյակն է Ես լրանում գիտեմ, ուղղակի եմ հարցնում։ Բայց գիտես, ես 25-ամյակը որ օրն անկնում։ Հենց այդ չշփվելու օրը։ Լավ, բայց հիմա լուրջ։ Սա սաղի կա տանում տալիս չի շփվում, բայց այսպես։ Գլխով են հասկանում էլի։ Իսկ երբ բանից է սկսվել այդ ավանդույթը։ Սովորաբար յուրաքանչյուր նորմալ մարդ պարբերաբար պիտի իր մտերիմների հետ ընդմիջումներով շփվի, որ կարոտի։ Բայց այսինքն մի վարքյան կներես, սենց պատկերացեմ, տուն եք։ Բայց ինչ զարմանալի բան կա։ Դուք ամեն օր բոլորի հետ շփվում եք։ Ամեն օր կնոջս հետ։ Մտնում եմ կնիկ, աջան։ Բարև, ու վերջ։ Թեմա չունենք իրար հետ։ Չշփվելու process-ն եմ ուզում պատկերացնել։ Մտակ տուն, նստած է ինքը։ Դու Ռոբ ջան, ավելի դժվար է շփման process-ը դժվար պատկերացնել, էլի, թե չշփվելը հասարակ, մտար չշփվել։ Ո՞նց ես ասում հասնի։ Չեկի բարը։ Չէ, բայց ո՞նց ես ասում հասնի ուտել։ Բայց ես մեր տանը բացի կնոջից աղջիկս կա, տղաս կա։ Ես ինքս կարող եմ շատ լավ այդ գազօջախը միացնել, պատրաստել, էփել, ինչի՞ մասն։ Աչքես այս չշփվելու ոնց որ առաջարկը իր կողմից է եղել։ Իրեն ձեռնտու է հավանաբար, այո, որովհետև արի բացակայելը բացառենք, որովհետև նորմալ է որ բացակայության կողմ չես շփվում, որովհետև Ռուսաստան ուրիշ աղջիկներ, բան, էդի բարձ է։ Էդի ժամանակ է չես ունենա շփվես։ Մեղա, այդ բերանով էլ հաց ես ուտում հետո։ Կամ Բայց ոնց պատմում ես հետա, Ռուսաստան ուրիշ աղջիկներ կամ Չինաստան ուրիշ ռուս աղջիկներ։ Լավ։ Ինչ ես կարծում, ճիշտ պատմություն է, անում է Կարենը ժամանակ առ ժամանակ սենց բան։ Ինձ թվում է սուտ է պատմությունը, որովհետև սկզբից կապվեց այդ աշխատանքային պայստկեքի հետ, հետո տենց մանրից, տենց որ ծրվեց այդ թեման, պրոստը։ Լավ։ Դու? Ես ամեն դեպքում կարծում եմ Կարենը Գիլոյան այնքան զբաղված մարդ է, որ երբեմն լինում է հանրային մարդ է եւ հավատում ես։ Ես հավատում եմ միանշանակ։ Այդ մի օրը հասկացա։ Ինձ էլ է թվում, որ սա ճիշտ է։ Իրոք կարա, իրոք նորմալ է ամուսիններով որոշել են, որ ամիսը 1 անգամ ու լավ բան է ես այդ պրակտիկան կօգտագործեմ։ Չէ, անպայման կօգտագործեմ։ Ու տոներին, կնոջս ծնունդին, բանը օգտագործեմ, որ շփվենք էլ, ոնց ով ծնունդդ մյուս օրը չգիտեի։ Մենք հավատում ենք, այս պատմությունը ճիշտ է։ Իսկ իրականում այս պատմությունը սուտ է։ Լսենք Էրիկի պատմությունը։ Իհարկե։
Մի ամբողջ գիշեր քնել եմ հյուրանոցի Միջանցքի խալու վրա։ 100% ճիշտ։ Երիկից հավատալու ամի տեսակ մազերից։ Մազերից։ Ինչ է, տարբեր դռները որ բացվե փակել են, տես կվաժնա կարը։ Լավարի միանգամից սկզբից գան Գերիկ ջան, այդ որ հյուրանոցում, որ քաղաքում, որ հյուրախաղի ժամանակ, դե տղայս պատասխանի։ Որ քաղաքում քեզ փողը չէին տվել։ Չէ, միանգամից արագ ասա, որ հյուրանոցը։ Նախ սենց ասեմ, արդեն։ հյուրանոցները լինում են շատ։ Տարբեր աստղերի, որտեղ մենք քնում ենք։ Որ երկրում։ Այս պարագայում եղել է մի շատ մեծ հյուրանոցում։ Մի հարմար է Միջանցքում, որտեղ կա իսկապես շատ մաքուր խալիներ, որտեղ հետո սենց չի լինում հաստատ, դա կարևոր բան է։ Եղել է պատմությունը Վեգասում, Լաս Վեգասում, երբ ընկերներով մեկնել ենք, իդեպ ընկերս ինձ զարմացրեց, ասաց, որ գնում ենք լավ համարում ենք մնալու Penthouse-ում, հենց ամբողջ Լաս Վեգասը երևալու է, ու այնպես ստացվեց, որ Վերելակը բացվեց, ասես քնի դες։ Գնացինք եղել Լաս Վեգասում, երևի ենթադրի, որ այնտեղ շատ զբաղմունքներ կա, մենք մի քանի ընկերներով ենք, գնացինք զբաղվելու տարբեր զբաղմունքներով, այդ ընկերներիցս մեկը բարձացավ համար, մտածում ենք, որ հետը զբաղմունք տարել է։ Ես մտածում եմ, որ քարտ կա համարի դուռը բացելու, չկարողացա բացեմ, ստիպված եմ եղել գիշերել բանում Միջանցքում։ Խալու վրա։ Իսկ հայ աշխատողներ չկային, որ անցնելուց Լաս Վեգասում մի հատ հայ աշխատող կար, Քրքորյաններ էլ չկան։ Մի խոսքով ոչ մեկ Երիկին որպես Երիկ Կարապետյան չի ճանաչել, չի ասել Երիկ ջան, այդ ինչ ես այդ գետնին Լաս Վեգասում պիտի ճանաչել։ Լավ, չես տենց ասում։ Լաս Վեգասում գիշերը ոչ մեկի չի ճանաչում։ Դեռ չեն ճանաչում իրար, հա։ Չէ, ավելին ասեմ, Երիկին գերեկտես քանի անգամ դուրս եկել տեսել է գետնին քնած, չի ճանաչել։ Կներես որ հարցնում եմ այս հարցը։ Մտքովդ անցել է օրինակ համար վերցնես քնես։ Քանորիկը հյուրանոց։ Ես ասեմ։ Ավելի պրիմիտիվ արդ դուրը ծեծես բացի։ Ես ասեմ, համարում էին ծեծերը։ Համար կարող է վերցնել, բայց համար վերցնելու համար պետք է գումար։ Քանի որ մենք այնտեղ ենք ու կազինոներով Էլ մի տար բանալ ասա չունեմ փող բրծի էլի։ Փող չունեի, իսկապես ծախսել ենք այդ ամբողջ փողը զբաղացնելով մեզ միջև լույս ու տենց։ Այսինքն այդ Penthouse-ը որ քեզ խոսք են որ Լաս Վեգասը երևանա, դու Միջանցքն ես տեսել։ Բայց կան նկարներ Միջանցքում սենց։ Չէ, որովհետև հերախոսնել են կրվել։ Հերախոսնել են կրվել։ Իսկ դրանից հետո փորձել ես երգել երգը աշխարհը խալի է ոտքի։ Ես դրանից հետո եմ սկսել երգել։ Լավ։ Բայց դες որտեղ Լաս Վեգասի փողոցներում որ փող աշխատի։ Ահա կարար երգեր Երիկ վաստակել, ինչու ոչ։ Դե այնտեղ գիտես մենք ոչ մեկի պետք չենք, մեր երկրում են մեզ գնահատում, դրա համար ես շատ շնորհակալ եմ։ Բացսխմ եմ ձեռդ էլի։ Ես կարծում եմ, որ Երիկը ստե պատմության մեջ մի բան ճիշտ չի պատմում։ Խմած է եղել դրա համար չի ձգել մինչև սենյակ։ Բաց եղել դուրը նույնիսկ։ Չի ձգել։ Թե չէ որ հայերը իրենց բոլոր ընկերներին Penthouse են խոստանում, հետո պարզում են կանել Penthouse չի այդ փաստը։ Հետո մենակ Լաս Վեգասում չէ, այնքան եղել որ որտեղ անես Միջանցներ են քնել։ Հասկացա։ Զզվում ես այս պատմությունը։ Ես կլսեմ ձեզ երկուսին նոր կասեմ, հետո դու ասա դու վաստակավոր հյուրանոցներում։ Երիկը ինձ հավատաց մի քիչ առաջ։ Հիմա ես չեմ կարող իրեն չհավատալ։ Հետո բանը ակնհայտ բան կար, հակում կար մեզ մոլորեցնելու եւ ցույց տալու, որ իբր սուտ է այդ պատմությունը։ Դրա համար ես հակված եմ հավատալ, որ ճիշտ էր պատմությունը։ Անայդ ինչ ես կարծում Գիլոյանի մեկնաբանությունից հետո։ Մեկնաբանությունը հրաշք է պարոն Գիլոյանի, պատիվ ունեմ իր հետ նույն սահմանի բայց ինձ համար էլ ակնհայտ ինքը փորձում էր ցույց տալ, որ շատ իրական է, բայց այն որ միանգամից չասեց Լաս Վեգասը, ասենց ասի որտեղ եմ նշում ես, Զինուշ Վազգուշ այդ վիճակով ինքը սենց շատ արագ ասեց Լաս Վեգաս, հիշեց որտեղ ա եղել իրական, որ դա դառնա իրական, այսինքն իրական ինքը եղել է Լաս Վեգասում, գիտի այդ Penthouse, հա, Penthouse բառը, այդ Penthouse բառը իմանալու համար պարտադիր չի Լաս Վեգասը, բայց չի քնեխալու վրա, ըստիս։ Մի խոսքով եկեք ես չհավատամ ու ընտրություն թողնեմ քեզ։ Քանի որ ես երկուսին էլ ուշադիր լսեցի եւ ամենաադեկվատ մարդու տպավորությունը թողնում եք։ Ես
Կարենի կողմից եմ, մենք կարծում ենք, որ այս պատմությունը ճիշտ էր։ Իրականում պատմությունը ճիշտ է։ Ծաղկառատ եւ շահավետ գարուն կերամա մարացիում։ Մինչև ապրիլի 7-ը 35-ից 70% գլխապտույտ իջեցված գներ ծաղկազարդ կերամիկական դեկորատիվ էլեմենտների համար։ Կերամա մարացի։ Դավիթ Անհախտի 6։ Լսենք Գարիկի պատմությունը։ Ախ, խախտում ենք երեխեք։ Երկչուհի շերը իմ բարեկամն է։ Դա լավ է, Պապոյան շերը ինչ է։ Երկչուհի, չէ, նկատի ունենք Շերլի Սարգսյանի մասին, որ Ամերիկայում է ապրում։ Հա, իհարկե։ Լիքը շատ հարցեր կա, լուրջ եմ ասում։ Նախ ամոթքես, որ նոր եմ իմանում, ես։ Թիթիզանալու բնավորություն չունեմ։ Ինչ բարեկամ է։ Մամայիս կողմից բարեկամ է։ Իսկ դուք տանը իրան ո՞նց եք դիմում։ Ասում եք մամայի կողմից ինչ է։ Ժենիկի աղջիկն է, ո՞վ է, Ժենիկի։ Մամ շերո, վականի բանը Ժենիկան աղջիկն է։ Ո՞վ է։ Ուրեմն մամայիս ասում եմ անկես։ Մամայիդ ասա, գիծը։ Մամայիս քերու քերու կնոջ մի րոպե մամայիդ քերու կնոջ հարազատ հորողբոր աղջիկը։ Մամայիդ քերու կնոջ մամայիս քերակնոջ դվայորդի քույրը։ Հարազատ մամայիս քերակնոջ հարազատ հորողբոր աղջիկը։ Բայց ոնց է, երբ ես իմացել եմ։ Երբ որ ինքը որ do you believe in love։ Այդ երգը որ դուրս եկավ։ Ես ինչ ծանոթ ձեն ասես գնացի։ Չէ, այդ երգը որ դուրս եկավ, այդ օրվանից գիտենք։ Ինքը ստեղ է ծնվել շերը, թե այնտեղ։ Ինքը այնտեղ է ծնվել։ Իր հայրը Շերլինի հայրը։ Հայրը։ Անունը ի՞նչ է, հոր անունը ի՞նչ է, ասա։ Հայրը հիմա չկա։ Չկա, բայց անունը կա։ Անունը հետ է տարել։ Ես չեմ ճանաչել էլի իր պապային, բայց իր պապան Գյումրիում էր ծնվել։ Գյումրեցի է։ Գյումրեցի, այո, իր պապան Գյումրիում էր ծնվել, հետո տենց ինչ-որ խնդիրներ եղավ ինքը, ոնց որ այստեղի կառավարությունից փախավ, գնաց Ամերիկա, խնդիրներ ուներ։ Այնտեղ հա։ Իշերը որ եկել էր Հայաստան եկել էր ձեր տուն։ Ձեր տուն եկել է, հա։ Չէ, իրականում Շերլին Սարգսյանը մի անգամ է եղել Հայաստանում, եթե չեմ սխալվում, ու շատ ծանր մեզ համար պայի է եկել ու օգնել է մեր երկրին, այո, երկրաշարժի ժամանակ է եղել։ Այն ժամանակ մենք չենք ճանաչում։ Լավ, եկեք հասկացանք, ինչ ես մտածում, լուրջ անկեղծ նոր եմ իմանում։ Ուզեի որ Գարիկի բարեկամը լիներ, ծանոթանային, կարողա դուետ կպներ բան, բայց չեմ հավատում մի տեսակ։ Լավ, հով դու ինչ ես մտածում։ Ես էլ չեմ հավատում, բայց վախենում եմ ու Ինչից ես վախենում։ Վախենում եմ շերի իմանա ու գա։ Բայց վախենում ինքը շատ անհավանական է։ Չէ՞ անհավանական չի, ասեմ ինչի համար։ Այդ նույն լոգիկան գնաց 5 պորտ։ Ես էլ եմ այդ ասում, կարող է այդ նույն լոգիկայով։ 5 պորտ չի, շատ հարազատ մարդ է իրական, որտեղ Չէ հարազատ է դու մամայիդ քերու ու մասին ակերկելի։ Մամայիս քերու բանն Քենինը։ Քերու ինչ։ Քերու Քենին։ Չէ, նորտես չասիր, ասիր քերու։ Ուրիշ կերպ եմ քեզ ուզում փոխանցեմ, ինչքան հարազատ։ Լավ չեմ հավատում։ Դու տա այս պատմությունը։ Որ պատմությունը։ Այդ որ շերը քեզ բարեկամ է։ Իրականում այս պատմությունը բացարձակ ճշմարտություն է։ Լսենք Ռոբի պատմությունը։ Օսկարի մրցանակաբաշխության ժամանակ ինձ հետ նկարվել են։ Էս վերջին։ Այս վերջինը ոնց կարող է լինի Գարիկ։ Որին ես ներկայ։ Մտածի էլ ինչ ես։ Օսկարի մրցանակաբաշխությունն էր նայում, տղետ եկավ ասեց պապ կարամ հետ նկարվել։ Նոր տեսել եմ որ դու հաղորդում ես վարում մի տարի է։ Ես չէ։ Չէ, տես չէ։ Որ թվին է։ Որ թվականի։ 2010։ Մի հատ ինտերնետով նայ կա։ 13 թվին Օսկար։ 19 Թվին կա։ Լուրջ եք 13 թվականին։ Դու այնտեղ ես։ Իսկ որպես ինչ էին նկարում քեզ։ Հայտնի մարդ որպես։ Որպես ում է էին խառնել։ Ոչ մեկի։ Ոնց էր հաջողացրել որ եղել էր այդ մրցանակաբաշխության հրավիրել էին Չէ, մրցանակաբաշխությանը չէին հրավիրել, ես դահլիճում չէի բնականաբար։ Ուղղակի հենց այդ դահլիճի դիմաց, որ գնում են հայտնի աստղերին։ Կարմիր գորգի մոտ, էի։ Հա, Կարմիր գորգի մոտ։
Գորգեր դու որ բոլորը նկարում են գիտեր պոետ են։ Միրոպե գորգեր կապած Էրիկին։ Էրիկը քնած վրա։ Քնած Ռոբաքսն Գորգն է եթե որ ասած ռուլոնով պատատում եք կանանք հետդ նկարվեք։ Այ ես էլ ասեմ քեզ Վեգասում եմ տեսել։ Գորգը։ Չէ, Կարմիր գորգի մոտ բայց ուղղակի որպես դիտո։ Ու հետդ նկարան որպես հայ ու բոլորը ամերիկացիներ էին, չինացիներ, այլազգիներ, բոլորը նայում են տենց փշաքաղված նայում են, ես էլ նույնիսկ տենց հայտնի բոլոր հոլիվուդյան աստղերի նայում ենք։ Մեկ էլ մի օքի Ay ախպերս վիտամին չէ, զեմը նկարվենք, բանի մա նկարվում ասում եմ ես ով եմ դա նկարվում։ Ես Russell Crowe բան նայում ասում եմ ես ով եմ դա նկարվում։ Այդքան մարդու թողած ինձ հետ նկարվեց, բոլորը զարմացած նայեցին, այդ տղուն ավելի ուրախ գնաց որ ինձ հետ նկարվեց, կամ որ այդքան մարդ կար, թե։ Հետո կողքը ինքը տենց բան ուներ, թեթև ռեստորանա տիպ բան ունեց, ասաց ախպերս աթոռ բերեմ նստի բան, աթոռ էր ուզում բերել, զորով բերել, ասում էր նստի, որ ես բոլորը կանած ես նստած նայեի այդ ամեն ինչը։ Ասաց ամոթ է էդի պետք չի անենք բան։ Ինչ վատ պատմություն է, չէ՞ անկապ։ Շատ։ Հիմնականում որ ուրիշներին նախանձում են, ասում են անկապ։ Ասենք լավ, ես նախանձեմ, բայց վստահ եմ Գարիկն ու Ես ինչ եմ մտածում, Գարիկ ջան։ Ինչի պիտի ասենք շերը քեզ բարեկամը լինի։ Ինչ որ մեկը իր հետ ճուզի նկարում։ Նկատեցիք Կարենի նուրբ ասեց, շերը։ Վախեցավ։ Շերը։ Վախեցավ հետևանքներից էլի։ Լավ չէ, հանգստացեք։ Հանգստացի։ Հիմա ինչ ենք անում։ Հիմա ես քեզ եմ լսում։ Ես ասեմ, այնց սկզբից որ բացեց կարդալու, այսպես քմծիծաղ իբր բանը առաջի անգամ տեսավ պատմությունը, մեզ ապակողնորոշում էր։ Ես հավատում եմ այս պատմությանը, որովհետև ոչ մի զարմանալի բան չկա։ Ընդհանրապես։ Այդ Օսկարի մրցանակաբաշխության ժամանակ, այնպես ինչպես աշխարհի, ասենք, Եվրոպայի առաջնությունների ժամանակ շատ հայեր են լինում, ինձ հետ էլ ենքան են եկել, ասել են հայերը եկել են, ասել են նկարվենք։ Հիմա ես ոչ մի ասել եմ բարձր Ռոբստեչի ձեր նկարվում։ Եղել է։ Ուղղակի Ռոբը միշտ խալի կող կլնում է, չկա էս։ Եղել է այդպիսի բան, այնպես որ ես Ռոբին հավատում եմ։ Իմ կարծիքով ճիշտ է։ Պարոն Գիլան, ուղղակի հրաշք եք, չգիտեմ այնքան ուշադիր եք, ես նույնիսկ քմծիծաղը չէի նկատել, դուք նկատել եք։ Ռոբը ընդհանրապես սցենարիստ է, վառ երևակայություն ունի ու նաև տականք բաներ ունի, էլի մենք։ Չես իմանել Իրանից ճիշտ ասեցուդ, ես վստահում եմ Գարիկին։ Դրա համար ես կասեմ չեմ հավատում, որ Գարիկ ընտրություն կատարի։ Չէ, Անայ ջան, ախր գիտես, երբեմն ես էլ օգնության կարիք ունեմ։ Հա, բայց սխալ մարդկանց ես դիմել։ Երբ էր եղել այդ 13 թվին։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Օսկարի նման եմ անելու էսի։ Oh my god։ Իրականում այս պատմությունը ճիշտ է։ Լսեք, քո պատմությունը ճտպտ։ Իմ հարսանիքի օրը եկեղեցին փակ էր վերանորոգման աշխատանքների պատճառով։ Գնացիք այսինքն ոնց ներկոտ շորերով հոգևոր հայրը դուրս եկավ։ Լավ, սենց ասեմ, նստեցինք ավտոպապայիս հետ, որ գնանք եկեղեցի, որ արդեն պապան պիտի հանի են, որ սենց ուղեկցի աղջկան, մենք է տեսնենք մեծ կրան ասեն, եկեղեցի մոտ, պատկերացնում եք, մեծ կրան, սենց ամուսինս է զանգեց ճանապարհին, ասեց անհաստատ ես եկեղեցին, որտեղ պետք է ամուսնանանք, ասի ինչի օրջան, ասեց վերանորոգում, ասի շատ վատ կատակ ես անում։ Բայց դուք նախորդ պայմանավորվում եք եկեղեցի։ Ասել են այդ օրը կգա կրանը սպասում է։ Չէ, ես գնացել էի գրանցվել էի ժամը, բան ասեմ 3-ին էինք ամուսնանում, ժամը 15:00-ին։ Դենց հետո օպերատորները զանգեցին, ասին անջան հաստատ այդ եկեղեցին, ասի հա, ասեցին անստեղ վերանորոգում, ասի երեխեք երկրորդ վատ կատակը։ Բայց մարդիկ կային հյուրեր եկել էին, թե դուք մենակ դու ամուսինը պապան։ Հյուրերը ո՞նց են, կոստյումներով թե ռաբոչի շորերով։ Կասկեքով են, վալիկներով բան։ Հյուրերը բոլորը եկել էին կոստյումներով ամեն ինչով։ Հետո գնացի այդ քահանային գտա, ասեցի բարև ձեզ, ասի մենք այսօր պետք է ամուսնանանք։ Ասեց դու ստրիմ, ասեց հնարավոր չի, մեզ մոտ վերանորոգում է, ասեցի ոնց մենք գրանցվել ենք բան ժամ 15:00-ին, այսինքն ինչ է բա, դուք մեր հարցենք ինչ եք եղել։ Այնպես պեպսա բլոկով ես գնում եմ։ Էկրանի նկարները
Չէ, ես եկեղեցի չենք եկել, մենք միանգամից դալի չենք եղել, որտեղ խոված ենք։ Ասեց վերանորոգում ա մեզ մոտ, ասի, բայց մենք գրանցվել ենք, ասեց մի րոպե, ասեց էսա կբացի։ Գնամ պրարաբից արցնեմ։ Գնաց ինձ գիրքը բացեց, մեկ է նայեց, իսկապես ամսի 6-ին ժամը 3-ին գրանցել, ասեց վայ։ Ասեց վայ, դուստրիմ, ասեց, էս ինչ անհարմար բան է։ Դուստրիմ հնազանդես, այո, դե գնացեք։ Շատ արագ է։ Ասեց պիտի խնդրեմ բոլոր հյուրերով բան այդ կոստյումներով այդ բոլոր նստաները հետ դնենք ու սկսենք պսակադրություն։ Այդպես ռեմոնտ այդ կռանի մեջ այդ նստաները սենց հետ դրեցինք, երեխեք պատկերացնում եք, ու արդեն այդ քահանան ասաց եկեք ձեզ ամուսնացնեմ։ Ու նորմալ ամուսնա։ Իսկ գինիները որ խմեցիք ու գաջի հետ։ Մի քիչ կար, բայց դե ինչ արած, արդեն պիտի ամուսնանայինք ոնց որ, բայց ամուսնացանք ամեն ինչ նորմալ էր։ Կարևորը երջանիկ ես, Քվիրիկ ջան։ Անահիտին ճանաչելով, որ տենց շատ ասող խոսող աղջիկ է, կարծում եմ այս պատմությունը այնպիսի պատմություն է, որ ինչքան իր ամուսնության թեման բացվեր, ինչ որ մի հատ հարմար առիթով պատմած կլիներ, էլի։ Ինձ թվում է, չգիտեմ, սուտ է։ Մանավանդ եթե ներկա եք եղել հարսանիքին։ Ես մենակ ասեցի, դահլիճ եմ գնացել, ես ուտելու եմ գնում։ Գոնե կիմանայիք այդ թեման։ Որտեվ հոգևոր սնունդով չեմ կշտանում, եկեղեցի չեմ գնացել։ Գոնե կիմանայիք, էլի, այդ ինֆորմացիան։ Հասկացաք։ Հետո լավ, այսքանը։ Դու տենց ես մտածում։ Ես կարծում եմ ու այս մորուքն էլ չի օգնում, քեզ որ ճիշտ ես եմ եղել այդ օրվա կանանանդեի։ Ես կարծում եմ, որ Անահիտը հեռատես աղջիկ է, հատուկ մեզ չի հրավիրել, որ այսօր չիմանայինք ինչ է իրականում։ Ես չեմ եղել այդ միավորվածակ ենք։ Չէ, ես ամեն դեպքում կարծում եմ, որ ճիշտ է։ Գիտեմ, կարա տենց դեպք լինի, որ մարդ գնում է հիմա եկեղեցի, չեմ մի օգնի, արի դու մեզ մի օգնի։ Գիլոյանին հարցրեք։ Դրա համար։ Շատ լավ։ Գիլոյան։ Գիլոյան։ Չէ, իրականում ես կարծում եմ, որ ճիշտ է։ Հիմա այո։ Ես էլ եմ ուզում հավատամ, որովհետեւ մի քիչ համնեց հավեսով էր պատմում, աչքերի մեջ փայլ կար, ոնց որ եղել է իրոք տենց։ Բայց ախր նա շատ լավ դերասան է։ Նա լավ կարա խաղա։ Առաջի անգամը չեք հիշում, ասեցի կրվելու ենք տղեկ, էլի մի հավատացեք։ Հիմա արի երկրորդ անգամ չլսենք։ Ես Էրիկի հետ եմ միանում էլի։ Չէ, էլի, խնդրում եմ։ Կրվելու եք։ Խնդրում եմ նայեք։ Խնդրում եմ միացեք։ Գումեք ապրեսում կրվելու եք։ Ես չեմ։ Ես ոնց որ թշնամու ճամբարում խոճապ։ Ճիշտ է, այդ ասեք, ճիշտ է։ Այո, սա ճիշտ պատմություն է։ Դա դերվաշնական պատասխան։ Այո։ Այո, լույս ասած ինտրիգային խաղ չի։ Այո։ Այս պատմությունը հենց այդ բային հովո ճիշտ է։ Սեմ ես, մի անգամ ես ապտակել եմ Դիմա Բիլանին։ Ոյ։ Դա բեմի վրա է եղել, թե հարսանիքի վերջին զրույցի ընթացքում։ Ինչ է։ Ուզած աղջկա բանի։ Հա, դա զրույցի արդյունք էր։ Չեմ հիշում որ թվականին էր Հայաստանում օպերայում հենց դուրսը համերգ է եղել, որտեղ որ Դիմա Բիլանը ելույթ է ունեցել, որտեղ մենք Դիմա Բիլանի հետ միասին որպես պարողներ, հա, ելույթ ենք ունեցել։ Ասում էի, չէ։ Հա, բայց կարող է մի վարդ, կարող է բարի մեջ, իրականում նենց չի, որ սենց ինադու ապտակել եմ, նենց չի որ եկել։ Բարի ժամանակ ձերքը դիպել է։ Հա։ Գարիկին կարող է խնդրել գալ։ Իրականում պատահական եմ խփել, բայց տպավորությունը այնպեսին էր, որ երկրորդը արդեն պատահական չէ։ Չէ, տպավորությունը այնպեսին էր, որ ոնց որ իսկականից ոնց որ ինադու Չափալախ է այդ։ Որ անգամ լինես կհիշես, որ երկի ընթացքում։ Չէ, չեմ հիշում։ Իսկ որ թվականն Քանի որ փորձեր չէր արվել Դիմա Բիլանի հետ, այսինքն մենք պետքա որպես պարողներ գնայինք համերգի ժամանակ պարենք ու Բիլանը չգիտեր մենք ինչ ենք պարելու, մենք չգիտենք ինչ ոնց է շարժվելու։ Փորձի ժամանակ որ սենց է սարը դեմք չի։ Պարելու ժամանակ չէ։ Մոտավորապես այսենց շարժում է եղել ու ես էլ գիտեմ հայրական ապտակ ես տվել։ Չէ։ Սենց ֆիրմա ապտակ է եղել։ Չէ, իրականում ես չէի էլ նկատել, որ խփել եմ։ Հետո ասին ապես ինչ արուն աստեղ։ Արուն չէ, քիթը կպել է Դիմա Բիլանը։ Չէ, ընկերներս երբ որ համերգը նայում էին, ասել են տենց այդ Ինձ ամենաշատ հետաքրքրում է Գիլոյանը ոնց է զննում է ամեն ինչը։ Գիլոյանը ոչ մի հարց չեմ ասում, դա ոչ շեղ է։ Ես գիտես ինչ էր անում։ Այդ պարն էր բանանում։ Հնարավոր է այդ տենց խփած։ Կա տենց երկիչ որ երազում ես ապտակես, բայց դեռ ոնց որ
հրավեր չես ստացել։ Չեմ ասի ով է այդ երկիչը։ Ֆիլիպ Կիրկորովը կլինի։ Ֆիլիպ Կիրկորովը ձերը չի հասնի։ Ձերը ուրիշ տեղ կկպնի։ Բոյով։ Ֆիլիպ Կիրկորովը շատ բոյով է։ Այդտեղ կպտե դու քեզ կապտակես, գոր չունես։ Համոզիչ չէ Slim Dunk-երի վարպետի պատմությունը։ Ըստիս։ Ինչ ասես ստորագրում եմ տակը։ Անայդ օքեյ։ Չէ, Անայդ ասի, ես հետո հլա տեսնեմ Անայդ ինչ է մտածում։ Ասա Անայդ։ Այո, ես հավատում եմ, դուք ասում եք, ոչ, Գարիկը միանում է Գիլոյանին, սա մեջ։ Այո, ես հավատում եմ։ Հաղթական ֆորմուլան է, էլի։ Ես կարծում եմ, որ նախ հատկապես իմ վերաբերմունքից հետո ինքը փորձեց ավելի համոզիչ դարձնել իր պատմությունը, սկսեց թիվ հիշել, որ այդքան երկար չէր հիշում եւ այլն։ Սա մեկ, երկրորդ, դժվար թե 3 պատմությունն էլ այո ճիշտ լիներ։ Ձերն էլ էր 3 պատմությունը ճիշտ։ Ոչ, իմը ճիշտ չէր, Ես դու շատ իրել չէի։ Մեկը սխալ էր։ Դու արիստեղ էլի Գիլոյան։ Չէ, հիմա ես ուղակի բանով եմ դատում, էլի վիճակագրությունը ասում է, որ դու սխալվելու իրավունք ունես ամենայն դեպս։ Ունեմ, այո։ Դու ունես։ Ես ասում եմ, որ սխալ է։ Բայց խնդրում եմ սուտ է։ Ես ասում եմ, որ ճիշտ է, միանշանակ ճիշտ է։ Ես ասում եմ սուտ է հաստատ 100% որ միշտ օգտել է։ Մենք ասում ենք այս պատմությունը սուտ է։ Իսկ այս պատմությունը սուտ է։ Դե ինչ 3-1 հաշվով մենք անցնում ենք հաջորդ փուլ։ Երկրորդ փուլն է արդեն 3-1 հաշվով հաղթում ենք մենք, սա ուզում եմ շեշտեմ անընդհատ։ Կարդամ երկրորդ փուլի կանոնները։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորդ գրված երազանքներ, որոնք ժամանակին ունեցել են։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Այս փուլում ճիշտ պատասխանի արժեքն է 2 միավոր։ Սկսենք ձեր թիմից Ռոբ եւ լսենք Հովոյի երազանքը։ Երազել եմ դառնալ ՀՀ նախագահ։ Նենց բանը գրե հարցեր չտանք։ Որ տարիքում ես համարցակվե դու որ թիվ ես։ 93։ Կրկնեմ, որ տարիքում ես համարցակվե նման երազանք ունենաս տղա ջան։ Չես ամաչում։ Որ տարիքում հովո։ Փոքր ժամանակ։ Գետինը չես Վանից մինչև հիմա։ Հովո իսկ դու ծննդով որտեղից ես։ Երևանից։ Շանս չունես։ Ազգանունը Սարգսյան։ Սովորական շարունակում ենք։ Շարունակում ենք, չենք խառնվում։ Չենք խառնվում, այո։ Չէ, բայց ո՞նց կարող ես օրինակ երազել Հայաստանի Հանրապետության նախագահ դառնաս ու գնաս դեպի պարը։ Գնաս դեպի հիփ-հոփ։ Ստիպելով են տարեպարի, թե զուգահեռ անգամ մի պահ պարից անել են, որ դառնամ նախագահ։ Ձեր դպրոց մենակ կավիճ դու էիր բերում։ Գիտես ինչքան հավես կներ, որ օրինակ մեր X Factor-ի պարերը դներ Հանրապետության նախագահը։ Դառնալ ինչ հավես կներ։ Չեմ ասում նախագահ, բայց ոլորտը, քաղաքական ոլորտը միշտ հետաքրքրել է ինձ։ Դրա համար պլանավորում եմ դա հետագայում, հա։ Հետագայում, այո, պլանավորում եմ նաև ուսումը շարունակել արտասահմանում, գիտեմ որտեղ։ Որպեսզի մտնես քաղաքականություն։ Դե չգիտեմ կմտնեմ քաղաքականություն թե չեմ մտնի։ Դու ուսումը շարունակես չես մտնի։ Դե մի վախեցի, դու հանգիստ ասա, ուզում ես թե չէ։ Դու մեզ ասա։ Իմանամ ուղղակի Հովոյի պատկերացրած Հայաստանը տարբերվում է այսօրվա Հայաստանից որ կա։ Մի օր կիմանաք։ Լավ, եկեք Էրիկին լսենք։ Ես երազում եմ դառնալ Վրաստանի նախագահ։ Իրականում ես երազում եմ դառնալ Հայաստանի Հանրապետության նախագահ, բայց ոչինչ։ Երազել եմ Չակ Նորիսին սատկացնել։ Օ, տենց կոպիտ։ Չակ Նորիսին։ Հիշում եք, Չակ Նորիսին։ Ոչ չենք հիշում, լճիշն ասա այդ որ ֆիլմից են ինչ էր կոչվում, ռոք ֆիլմից չէ, կյանքում։ Ինձ թվում է Էրիկը անդադար նայում է Հովոյին, ինչ ես տենց երազանք գրեմ, մոտավորապես տենց հայացքով եմ, որ երազել եմ կռվեմ։ Չէ, սենց ասեմ, 7 տարեկանում ջութակի բաժին եմ։ Լավ է։ Ջութակար էի։ Բա տենց երեխեն կերազի սատկացնել։ Սատկացնելու համար։ Ջութակի գնացել ես։ Գնացել եմ։ Բայց կարոտեի պարապեիր, որ բակ մտնելուց չնեղացնեին։ Չէ, ես Ջութակը բերապեր։ Չէ, տենց բան չի եղել, մեր Թիֆլիսում տենց բան չկար, չէ։ Ջութակը բեր բիջո։ Այնտեղով ջութակ ես գնում, այնտեղ լավ տղա են։ Բան չի։ Մոդի անդա ջութակի։ Հետո Չակ Նորիսը տենց մի տեսակ Մաքուր վրացերենով։ Մաքուր վրացերենով ակցենտը զգացին մոդի անդա ջութակի։ Շատ, Սաբուրթալոյի բարբարով էլի ճիշտ։ Չէ, ինքը մտածել եմ, որ լինեմ նախագահ, Վրաստան էլ կգամ պաշտոնական այցով բան, Հայաստան էլ հեշտ կմտնեմ դուրս կգամ։
Հովոն լավ խաղարկեց։ Իսկ իմ կարծիքով երկուսն էլ իրենց երազանքն էին կարդում։ Գիլոյան մի ասա։ Ասեմ ինչու, որովհետև դժվար թե 7 տարեկան Էրիկը Վրաստանում երազեր Հայաստանի նախագահ դառնալ։ Իսկ եթե իրանք այդպես են պլանավորել, որ դու մտածես։ Իսկ Չակ Նորիսին կարող էր երազել։ Վրաստանում Չակ Նորիսին ով գիտի։ Մի վարքան։ Գարջան, արի չդավաճանենք մեր ձեռագիրը։ Մի վարքան, ներողություն, շատ ներողություն, что я осмеливаюсь перечить вам, բայց դու լեզվով ասիր։ Դե перечить էլի ոնց որ համարցակում եմ արտա։ Այո, բայց կարծում եմ կարող է մեր հաջողությունը մեզ մի քիչ տիպելա ռելաքս լինենք։ Գիլոյանի ձեռքը պատճի էլի, բայց մի խոսքով ինձ են կես անգամ։ Այս անգամ լսենք Անահիտին։ Խառնված են, նրանց երազանքները խառնված են, չեք երազանքները։ Մենք կարծում ենք որ հասկացեք իմ լարվածությունը, որտեվ իրոք մեզ սխալվելը վայել չէ։ Կարծում ենք որ երազանքները սխալ են ընկել։ Իսկ իրականում Հովոն երազում էր նախագահ դառնալ Հայաստանի, իսկ Էրիկը Չակ Նորիսին սատկացնել։ Լսում ենք ձեր երազանքները, սկսում ենք Անահիտից։ Ես երազել եմ իմ խաղալիքներով աշխարհը գրավեմ։ Ո խաղալիքներով։ Ինչ է, իսկ ինչ խաղալիքներ ունեիր։ Բուրատինո։ Բուրատինո էլ։ Ու կարծում եմ այդ հիմար խաղալիքները կարելի է ոնց խփել չվիրավորել իմ խաղալիքները։ Վիրավորել եմ, հիմար են քո արջուկները։ Պիկնիկ ունես, ապուշտ պիկնիկ։ Ես եկա իմ խաղալիքներին, որ նույնիսկ մի օր բոլորին հավաքել էի ու տեղաշորս էի մցրել, իրանց հետ քնել էի։ Հետո եկել էի մամա Սարաբոյանը եկել էր, ասում էր. «Բալես, ինչ ես բոլոր խաղալիքներիդ հավաքի, ասում էի, որ չմրսեն»։ Որ չմրսեն, մենք մեզ պատերազմ է սպասում դեռ։ Այո։ Բայց այսինքն աշխարհը գրավել դու դառնայր աշխարհի տիրակալ, թե ուղղակի ուզում ես խաղալիքների աշխարհ լինի, բարի մանուկների համար անհոգ։ Աշխարհը անհոգ։ Մարիոյի աշխարհի մասն է խոսքը։ Մարիոն աշխարհներից էր բաղկացած խաղը, կոմպյուտերային խաղը։ Ամեն աշխարհ մինչև 8-րդ աշխարհը, ճիշտ է։ Ես ուզում եմ իմ սա խաղալիքների հետ մտնել այդ խաղի մեջ ու աշխարհ գրավել։ Աշխարհ գրավեիր։ Բայց ուզում եմ Մարիոյի աշխարհները գրավեիր։ Բայց Բուրատինը։ Բայց ասենք Բուրատինը։ Բեղավոր Բուրատինը։ Ասենք ջրաշ գերազանքա։ Այդ բաները, այդ մեջի կրյաները բացել, Բուրատինոյի քթով սենց սպանելով գնայր։ Հա լավ չէի ուզում աշխարհ գրավել։ Հակառակն է ընկել։ Իմը չի գերազանք։ Լավ, Կարենն էլ լսենք։ Հա, Կարեն ջան։ Всё, այսքան քիչ։ Այո, մենք Ես փոքր ժամանակ երազում էի նուպագադի նապաստակին բռնեմ, տամ գայլին պրծնեմ։ Մի հատ էլ։ Այսինքն դու նյարդայնանում ես։ Նապաստակին մեկ։ Նյարդայնանում ես, գայլը հա ուզում է բռնի ինչ-որ վրա։ Որովհետև այդ մուլտֆիլմում իսկապես գայլն է մեղք, ոչ թե նապաստակը։ Միանշանակ, իհարկե։ Տարիքային լոգիկան որ մտցնենք, կարծում եմ ավելի մոտ է որ նուպագադին երազած լինի Անահիտը։ Այսինքն Կարեն Գիլոյանի ժամանակ նուպագազի չկար, այո։ Չէ, չեմ ասում չկար։ Չէ, հետո Կարեն Գիլոյանը սպորտսմեն մարդ է, ինքը գրավել, կրել։ Հետո sense մի բան ասեմ, հիմա Անահիտը լինելով շատ լավ դերասանուհի, հիմա մի քիչ շատ sense գրոտեսկ արեց։ Ուզեց օգնի այդ պահին, որ մենք ավելի շատ հավատանք, որ պարոն Գիլոյանը ցանկացել է նուպագաջուն հրամցնի նապաստակին, նուպագաջուն, հակառակը նապաստակին գայլին, հա, նուպագաջուն խառնվել է, երազանքները խառնվել է, հաստատ խառնվել է։ Հետո գիտես ինչ այն լոգիկայով էլ արի գնանք Գիլոյանի դպրոցն է դա։ Այն որ մեզ մոտ սենց է եղել, իրանց մոտ հաստատ մեզ կար։ Որ Գիլոյանի, որ անցածը սխալ ասում է։ Մի հատ Գիլոյան կա, Կարեն Գիլոյանի։ Ասա։ Հաստատ խառնված։ Լավ, դու կարծում ես ինչ հակառակն են ընկել շատ։ Հա, կարծում եմ հակառակն են ընկել։ Դու հակառակ։ Ինձ թվում է ճիշտ են ընկել, բայց որ դուք ասում եք հակառակը, դուք սխալ եք ասում, ես ուզում եմ ճիշտ դուրս գալ։ Չէ, հակառակն եմ ասում, չկա տես բան, հակառակը։ Հակառակը։ Հակառակը ընկել։ Հակառակը։ Հա, իրականում ես շատ ուրախ եմ, որ գոնե Ռոբը սխալվեց։ Անահիտը, որովհետև երազում էր նուպագաջիի մասին, իսկ աշխարհը գրավելը Գիլոյանի գործն էր։ Երեք հաշվով անցնում ենք վերջին 3-րդ փուլ։ Ծաղկառատ եւ շահավետ գարուն կերամա մարացիում։ Մինչև ապրիլի 7-ը 35-ից 70% գլխապտույտ իջեցված գներ ծաղկազարդ կերամիկական դեկորատիվ էլեմենտների համար։ Կերամա մարացի։ Դավիթ Անհախտի 6։
Ծանոթացնեմ երրորդ փուլի կանոններին։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մենք պետք է պարզենք կոնկրետ, որ մասնակցի հետ կապ ունի կասկածելի հյուրը։ Այս շաբաթ կասկածելի հյուրը այցելում է Տարիկի թիմին։ Եկեք ծափարություններով դիմավորենք։ Շատ լավ։ Կասկածելի հյուրին դիմավորենք։ Լսենք, պատմությունները լսենք երբ։ Լսենք, սկսենք Կարենից։ Ընկերոջս որդին է Վլադիկավկազից, ես խոստացել եմ նրան ամուսնացնել։ Գարիկ ջան։ Արմենն է, նա Հայաստան է ներկրում որդեր եւ այլ միջատներ։ Վաու։ Արմենն է ռեժիսոր, ես իր ֆիլմում, չգիտեմ ինչու, նկարահանվել եմ անվճար։ Հասկացա, Կարենից սկսենք։ Կարեն ջան, ընկերոջ տղան է, հա, կողմ։ Այո։ Հիմա է Վլադիկավկազից։ Այո։ Հիմա այդ նպատակով է եկել, որ ամուսնացնենք։ Իհարկե։ Որովհետև սա ինձ շատ լավ հարթակա գովազդ է։ Չէ, ինքը նաև Հայաստանը ծանոթանալու է, տեսնելու է եկել, բայց գլխավոր խնդիրը ամուսնացնելն է։ Այսինքն ինչքան ժամանակով է եկել միջև։ Լավ տղա կա, ժողովուրդ։ Կարող ենք օգնել։ Չէ, պետք չի հայտարարություն տալ, որովհետև ես արդեն գիտեմ ում եմ ծանոթացնելու։ Գիտես արդեն։ Այսինքն իսկ ինչքան ժամանակով եկել միջև չամուսնանա չի գնում։ Սերը ժամկետներ չի ընդունում, ովո ջան։ Ինչքան իրար հասկանան։ Այսինքն այստեղ են ապրելու, հա, Իսկ այստեղ են ապրելու։ ապրելու։ Այստեղ չեն ապրելու, գնալու են, ընկերս բավական լավ գործ ունի, բիզնեսմեն է, գնալու են նորմալ։ Իհարկե ես կուզեի որ գամ, բայց Արմենն է։ Ահա։ Նա Հայաստան է ներկրում որդեր եւ այլ միջատներ։ Իսկ դու որտեղից ես ճանաչում։ Այդ հարցը չէի սպասում։ Որտեղից ես ճանաչում, այդ ճիշտ ու։ Չեք ես պետք եղել որդեր։ Ուղղակի վիրավորում ես, բայց Դե, բայց ո՞նց է ծանոթացել։ Նախ ինչի համար է ներկրում, որդեր եւ միջատներ։ Ինչ որ որտեղ ցուցադրելու, չգիտեմ որտեղ ու որտեղից է ծանոթացել Արմենի հետ։ Արմենը ներկրում է որդեր եւ միջատներ, որովհետեւ Արմենից գնում են որդեր եւ միջատներ բոլոր նրանք, ովքեր պահում են Հայաստանում էկզոտիկ կենդանիներ։ Կար մի ժամանակ, հիմա էլ է ժամանակը, որ ես երազում էի կապիկ ունենա, ես միշտ երազել եմ կապիկ ունենամ եւ տենց մի պահ կար, որ ես ունեի հնարավորություն կապիկ ունենալու եւ տանը պահելու եւ մինչեւ որ այդ կապիկը ես պետքա բերեի մեր տուն, ուսումնասիրություններ արեցի թե ինչով է սնվում այդ կապիկը եւ այլն ու տենց որդի տեսակ կա, որից պրոտեինը կապիկը մենակ այդ որդից էր այդ պրոտեինը ստանում, այսինքն ինքը տերևներ բաներ աղտում, բայց տենց որդի տեսակ կա մեծ սպիտակ հաստ երկար, որ կապիկը պրոտեինը, եթե ասեցին երկար ժամանակ շուտի կհիվանդանա կենդանին։ Ու ասեցին մի հոգի կա, ումից որ մենք այդ ամեն ինչը գնում ենք, ու բոլորն են գնում Արմենից, տվեցին Արմենի համարը, Արմենի հետ ծանոթացանք, Արմենը ունի այդ ամեն ինչն էլ ունի, բայց ես այդ կապիկը ուղղակի չկարողացա տուն բերել, որովհետև ուրիշ խնդիրներ կա։ Արմենի համարը ո՞նց է հեռախոսիդ մեջ գրած։ Արմեն ինչ։ Ներկրով։ Որ դա ճիշտ է, Արմեն։ Ո՞նց է, ասա բոլորը սիբրանք, ես տղել էլ թող իմանա։ Արմենա գրած, որտեղ իմ մնացած բոլոր արմենների կողքն է մի բան գրած, որի կողքը բան չկա գրած ինքն է։ Հասկացա։ Պարզ, Անահիտ ջան, ռեժիսոր Արմենը, հա։ Արմենը, այո, ռեժիսոր է։ Եվ դու ձրի նկարվել ես Արմենի ֆիլմում։ Ֆիլմի Ես անունը։ նկարվել եմ, այո, Իսկ ֆիլմի Ֆիլմի անունը անունը կասես։ Ֆիլմի անունը դեռ չենք որոշել։ Մի արա։ Դեռ չենք որոշել, դեռ դու չեկել այդ ֆիլմը, տենց հետո հետագան Դուրս գա կորոշենք։ Կորոշենք, ինքը երգերել է գրում, նաև։ Երկեր չենք արցել, ձրի ինչ է ձրի նկարվել ֆիլմում։ Զանգեց ինձ, Կուտը որն է եղել։ ասեց բարեցես, ասի բարեցես, ասեց դուք դերասանում եք, ասի այո, ասեց մենք երիտասարդներով ֆիլմ ենք նկարում, կնկարահանվեք, բայց անվճար, շատ նեղվեցի որ անվճար, բայց այո, ինչու ոչ։ Շատ հեշտ է։ Ինչ դեր է, դերը, քո դերը։ Լավ աղջկա դերը շատ։ Դերը ինչ է։ Սիրուն աղջկա։ Անունը ինչ է կերպարի։ Սիրուն աղջիկ։ Անուն չուներ։ Վերնակի չուներ, անուն չուներ, ձրի էր, բա ինչ կա։ Սենց նիմոյ դեր էր, էլի Չապլին ժամանակ որ նկարում են, ֆիլմ, որտեղ մենակ երաժշտություններ են դնում ու դու տենց քայլում ես, այդ տիպի ֆիլմ էր։ Այդ տիպի ֆիլմ է։ Երբ էկրանների երբ կբարձրանա։ Էկրաններին երևի Վավեժուտ նես ֆիլմ ես ասում, այդ տիպի էկրաններից իջնի։ Չի կարելի, չէ իրան հարց տալ։ Չի կարելի, չէ իրան հարց տալ հիմա։ Իհարկե ոչ։ Էկրաններին ուրեմն կբարձրանա, երբ որ ես կասեմ։ Մի ամսից կլինի էկրան։ Այսինքն ֆիլմը ոչ վերնագիր ունի։ Լիամետրաժ ֆիլմ է, թե կարճամետրաժ։ Գիտես,
Երկուսը մեկում։ Եթե կեսից դուրս ես գալի կարճամետրաժ։ Եթե միջով մնում ես երկար։ Ասեմ ինչ ձևի ֆիլմ է, որ կարճ նկարում են, հետո միացնում են իրար, դառնում է մի ֆիլմ, այտենց ֆիլմը։ Հիմա ես այդ մի կարճի մեջ էի նկարվել։ Մտածենք, հիմա ումն է, Կարենի։ Ես չգիտեմ, Գարիկի միշտ որթերից խոսում, տենց բաներ շատ է։ Ճճվի մատակարարողը։ Անահիտի ռեժիսորը։ Պրոտեին եւ այլն։ Դե Կարենի ընկերոջ տղան։ Դա ինձ թվում է ամեն դեպքում ռեժիսոր է, նա։ Ռեժիսորը ու Անահիտն է հաստատ ձրի նկարվել է։ Ու ոչ մի բան չէ, հիշում եք կինոյի։ Ես ձրին հավատում եմ։ Ես մենակ ձրին եմ հավատում ու վերջ, բայց ոչ վերնագիր ասեջ, ոչ կերպարի անունը հիշեց։ Չպետք է ասի դա։ Դե ոչ պետք է ասի, ես իսկում եմ կոմերցիոն ֆիլմ էլ չէ, երևի թատերական ինչ-որ դիպլոմային, հա, երևի աշխատանքա։ Ոչ, նա կինոթատրոններում լինելու է։ Ես ավելի քան վստահ եմ, որ նա նկարվել է ու անունը նույնիսկ չգիտի այդ։ Կինոթատրոններում լինելու այդ ֆիլմը ես ավարտել։ Անունը գիտեմ, սիրում եմ քեզ Երևան ֆիլմն է։ Նու այդքան մտածելուց հետո ես էլ գիտեի։ Ոչ, գիտեմ, սիրում եմ քեզ Երևան։ Հա, հավատում ենք ցավը տան։ Գիտեմ, տեսեք շատ հակված եմ, որ պարոն Գիլյանի ընկերոջ որդին է, որտեղ պարոն Գիլյանը դեռ սկզբից չգիտեր, որ պետք է ինչ-որ բանից կարդա, ուզում էր պատմեր ով է։ Ատենց։ Բայց ասեմ, Անահիտին բացառում ենք, անկեղծ, որտեղ Անահիտին ինչեր էր, եսի ինչեր էր խոսում, էլի։ Կես ժամ մտածեց վերնագիր հորինեց ու վատ վերնագիր։ Սիրում եմ քեզ Երևան։ Հələ պնդում է։ Սիրում եմ քեզ։ Գարիկինն էլ է մի քիչ չէ բանոտ, տենց աբսուրդոտ։ Սկսել է, բայց Գարիկինը դուրս գալ։ Որտերը սկսել են դուրս գալ։ Արքան։ Հասկացելի երեկոյի արքան։ Ես մտածում եմ, որ այդ հիվանդանալու պահը մի քիչ համոզիչ էր, որ միգուցե իսկապես կապիկի դեպքում ինչ-որ տես բան կա, որ պետք է անպայման ворդ տաս, որ չհիվանդանա։ Բայց շուտով լինելու է, ախեք, սիրում եմ քեզ Երևան կինոթատրոն։ Մենք կարծում ենք, որ կասկածելի հյուրը Արմենը, այսինքն պարոն Գիլյանի ընկերոջ տղան է։ Եվ շատ Արմեն ջան։ Որդեր։ Խնդրենք, որպեսզի հյուրը ներկայանա։ Արմեն Վիրաբյան, երգահան, ռեժիսոր։ Լավ, եկեք ծափարենք մեր կասկածելի հյուրին, ասենք ահավոր։ Դե ինչ 6-3 հաշվով այսօր հաղթում է պարոն Գիլոյանը, իսկ մենք հանդիպենք հաջորդ շաբաթ։